Սիրուշ։ Ասում եմ լավ ա, չէ՞, կյանքը ինչ բան ա, էլի։ Որ երկու օր առաջ կտվորի էր, այսօր արդեն իմ քարտուղարուհին ես։ Լավ ա, չէ՞։ Պարոն գյուղապետ, երևի վաղն էլ ձեր կնիկը կլինեմ, չէ՞։ Չէ, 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 չէ։ Անձի կտվորուի կնիկ պետք չի։ Դու ավելի լավ ա գյուղին կանչա։ Գյուղ եկեք։ Աղջի, ես քեզ չեմ փող տալի, հենա ես հետ ես կգոռա, էլի։ Ո՞ւր են այդ բաները։ Բարև ձեզ։ Երա, չհասկացար, այս խեն ես քանով։ Է, պարոն գյուղապետ, մնացածը մոտիկ չէ, ինչը լսեցին։ Շատ լավ։ Ուրեմն, այսպիսի մի հարց նախքան կանդրադառնանք մեր բուն հարցին։ Վազգո, Ես եմ։ Խի ա տրակտորը տարա 4 օր կանգնած չի աշխատում։ Ի, որովհետև կաթ չկա։ Արա տրակտորը բենզինով չի։ Հա, ես բենզինը կաթով կառնի։ Тогда второй вопрос. Ագնես, ինչի կաթ չկա։ Որովհետև ես էլ կաթն եմ բենզինով առնում։ Չհասկացա, արա, նաֆիգ։